Բարի եկած սիրելիներ, բարի եկած ավելին, գուզեմ սկսի լսելով Happy Valentine's Day, բայց գիտեմ որ ասել կրնալալ դարբեր գարցիկներու արիտ գփանան։ Կրնալալ շատ մեծ ոմանք գուզեն դոնել Valentine's-ը, գսեմ որ անպայման դոնելու ենք, որտեվ սիրո արտահայտություն մնե, գամալ հարաբերության մլրչության արտահայտություն մնե։ Ոմանքալ ուրիշ կողմեն կրնալալ գսեմ որ ասինչ է Valentine's բարապան է, անօքուտ է եւ միան ծախսի արիտ է։ Բայց ասոնց հետին ամենակարևոր բանը հարաբերություններն են։ Այսօր որպեսզի հասկանանք ինչպես կրնանք ունենալ առողջ հարաբերություններ կամ ինչ են վատ առողջ հարաբերությունները, հետևեցեք ավելին։ Ուրեմն սիրելիներ, որպեսզի խոսենք առողջ հարաբերություններու մասին, սիրո դոնեն անտին, այսօր մեր հետ ունենք Պատվելի Հրայր Չոլակյան, որ հայ ավդրանական Էշրեֆի եկեղեցիի հովիվն է, նաև հայ ավդրանական Նախատատ Ադյանի նախագահը։ Նաև շատ ուրախ ենք, որ մեզի հետ ունենք դին Քրիստին Սարգսյանը, որ Ջինիշյանի հիմնարկի դնորենուհին է, բայց նաև ես Քրիստինին ավելի մոտիկ ցեղով ճանչնամ, որ Քարագեզյան էինք եւ միասին ժամանակ գանցնեինք բադանիներու հետ։ Տուն հոնդեղ Քրիստին երկար դարիներ ընկերային ծարայող էիր եւ շատ մեծ կորձ ունիս բադանիներու հետ եւ նաև դարբեր հարաբերություն ունեցող մարդոց հետ, այսինքն ամեն բան տեսակի հարաբերություններ տեսած ես եւ շնորհակալ եմ ձեր երկուքեն որ այսօր հոսեք Պատվելի քու առաջին անգամը չէ որ տուն հոսես ուրախ եմ որ դարձյալ մեզ հետ ներկայես իսկ Քրիստին ուրախ ենք որ առաջին անգամ լալով հյուրես մերքով Ես ալ Ուրեմն ինչպես որսի Valentine's-ի համար կամ սիրոդոնի գարձիկը ծայրահեղ երկու ծայրահեղներ կրնան ըլլալ անօքուտ անարժեք կամ անպայման պետք է ըլլա ըստ ցեզի սիրոդոնը պետք է հիշենք կամ պետք չէ հիշենք Նախ առաջին հերթին շնորհակալություն այս գեղեցիկ արիթին համար այ իմ առաջին անգամս է եւ իսկապես շատ ուրախ եմ ցեզի հետ ըլլալու եւ մանավանդ խոսելու նյութի մասին որ գարձեմ յուրաքանչյուր անհադի հետ առնչված է Valentine եթե կարևոր է նշել կամ ոչ սկսելու համար ասենք որ նախ մենք որպես հայ ժողովուրդ մեզի համար Valentine-ը դուրսեն եկած սովորությունն է որ կամաց ասենք մեր շրջաբադին մեջ մեր քաղաքներուն մեջ իր դեղը կդա մանավանդ միջին արևելքի մեջ բավական ուշ Valentine-ը դոնել կամ չդոնելը անձնական որոշում է երկու ծայրահեղությունները ինձի համար անձնապես հոգեգան վիճակներ կներկայացնեն դոնելը անպայման դոնելը իր գարքին կնշանակե հոգեվիճակ մգա որ պետք է անոր այսին հետևողականությունը լա իսկ անդեսելը ամբողջությամբ նորեն անալ դարբեր տեսակի հոգեվիճակ մնե հետևաբար Valentine դոնելը քեղեցիկ բան մնե անշուշտ այնքան ադեմ որ սիրո կաղապարն է եւ յուրաքանչյուր անհատ սիրո պետք ունի որպես մարդ արարածներ ամենքս էլ այդ սիրո գարիքը ունենք հետևաբար դոնելը ինքնին շատ քեղեցիկ բան մնե շատ քեղեցիկ սովորություն է եւ գարձեմ անոր համար է որ ամբողջ աշխարհը արդեն Արավ դոնը յուրացուց եւ ամեն մարդ գդոնե իսկ ամբողջությամբ անդեսելնալ իր գարքին ինչպես որ գսեի աղվոր բամը պիտի չլա չափավոր ցևով քեղեցիկ եւ հասկացողությամբ Valentine դոնելը անշուշտ որ շատ քեղեցիկ բան մնե Գեգրորտեք Պատվելի Այո ես պիտի ասեի որ սերը դոնի չսպասեր Այո բայց նույնն է օրինակ մեծնալը հասականել մեծնալը ինչու դա այդ հարցը դոնենք դարին մի անգամ եթե դարվուն ընթացքին մեկը մեծնա անդադար կմեծնա եւ պայման չէ դա այդ հարցի օրը հասին որ մի անգամ իսկա որ 1 տարի մեծեր է նույնն է դերս սիրոդոնը այն իմաստով որ սերը դոնի չսպասեր բայց լավ որ թիմնավոր ծրագրված սիրո արտահայտությունները լան արիտը լա միասին համաձայն եմ որ ասիկա հայկական դոն չէ եւ շուգային մեջ դերս լավ արիտ է դրամ շահելու շատերու համար բայց եւ այնպես այսպես այսինքն լավ որ հadouk դիմնավոր ծրագրված սիրո արտահայտություններ լան եւ մարդիկ կանան իրենց սերը հadouk տվականիմը արտահայտել անոնց որոնց կսիրեն Գեգրորտեմ ես ալսեզի հետ լավ է որ սիրոդոնը կոնե մեկ անգամ հիշվի ես ասեցի այդ Պատվելի լավ գլա եւ որ միշտ հիշվի այնպեսի ցեվով լան հարաբերությունները որ ամեն օր սկանք այցերը բայց այդ մեկ անգամ մնալ հadouk օրեն դոնելու այցերը արտահայտելու այցերը շատ քեղեցիկ բան մնե
Բայց բոլորս էլ գիտենք, որ շատ անգամ Instagram-ի վրա, Facebook-ի վրա, ցանցերով վրա գտեսնենք նկարներ, վարդեր, զարդեր, գարմիր քույներ, ամեն մարդ հակված, շտկված, բայց իրականությունը այդ չլար։ Այս նկարներուն յետև ուրիշ հետևանքներ կան։ Ասոնց մասին օրինակներ կրնակ դալ ծեր փորձառութենեն։ Այսինքն որքան social media-ի վրա նկարները եւ իսկական կյանքը որքան դարբեր կրնան լալ։ Անգերձորեն Valentine կամ սիրո դոնը իրականության մեջ սիրո իդեալն է որ կներկայացնե եւ ոչ թե իրականությունը։ Այսինքն ամեն անհատ կցանգա այդ իդեալ կյանք ունենալ, իդեալ սիրո հարաբերություն ունենալ, բայց մենք բոլորս ալ շատ լավ գիտենք, որ շատ անգամ իրականությունը անիգա չէ։ Ինչպես որ գսեիր Ալին, այդ գեղեցիկ վարդերուն յետին, գեղեցիկ ընտրիկներու մեծ նվերներու յետև շատ անգամ իրականություններ կա, որ մարդ անհատը չուզեր անդրադառնալ անոր մասին։ Նույնիսկ անոնք, որոնք իրենց նկարները գտնեն Facebook, Instagram, social media, ադիգա իդեալն է, որ ամեն մարդ կուզե հոն հասնիլ, լավակույն հարաբերության մեջ երևիլ, եթե կոնե չեն ապրիր, կոնե այդ մեկ վարգյանը ապրին այդ գեղեցկությունը կամ ժողովուրդը ադիդեսն է իրենց մասին։ Բայց ընդհանրապես շատ իրականություններ կա, որ այդ գեղեցիկ վարդերուն յետին չլուծված խնդիրներ կան, այդ գեղեցիկ ընտրիկի ժամանակ, երբ միասին գնստին, խոսակցություններ կա, որ պետք է լար եւ բնավ չեն եղած, եւ հավանաբար զույգերը կգարձեն, որ երբ որ այդ ընտրիկը ընեն, նվերը դան, այդ բոլորը պիտի ծածկե անցածը, չխոսված, չլուծված հարցերը, բայց դժբախտաբար ադիգա իրականություն չէ, վարգյան մնե որ գուկագերտա, որովհետեւ բադվելին ալգսեր ոչ սերը եւ յանքի մեջ ոչ մեկ հարաբերություն գրնա մեկ օրվա մեջ լուծվիլ կամ մեջտեղ կալ գուդակված իրականություններ են որ հավանաբար մեկ օրը կամ մեկ ժեստը կամ ինչ որ գնեն ադիգա բնավ չի ծածկե բայց ցեվով մը ինքնախապեյությամբ մը ուրախացնե ժողովուրդը Բադվելի Ես նույն օրնագիս վրա բիչանագեմ ինչպես մեծնալը աջիլը հասագարնելը մեկ օրվա նույն չէ նույնպես սերը ուրեմն եթե մեգա անգալը որ մեկ օրվա մեջ մեկ սկացումով մեկ նվերով մեկ արիտով հանգարց սերբիցնի մեգում մեջ ես կխոյեմ որ խապկանք է եւ ուրեմն շատ կարեւոր է որ մարդ տեսնեն որ սիրո յետին նաեւ գա աշխատանք կա նվիրում կա զոհողություն Եվ հարցերեն մեկը այն է, որ սիրո դոնին կամ այս արդահայտություններուն մեկ օրվա մեջ եղած արդահայտություններուն եւ նվերներուն յետին ընդհանրապես կան անձնական անգալություններ ես ինչ կշահեմ այս բոլորի մեջ ես ինչ կանեմ ուրեմն երբ որ սիրո ֆորմուլային մեջ սիրո այս նյութին մեջ եսը գմտնե արդեն շատ բան կքանթվի քիչ ավելի գխոսին ասոր մասին, բայց սերը իր սահմանումի մեջ եսով չի գնար շարժիլ, չի գնար եսով մեծնալ։ Անանք որ հարցերեն մեկը այս է, որ սիրոդոնը այո շատ գեղեցիկ է, շատ զարդարուն է, շատ արդահայտություններով լեցուն է, բայց եւ այնպես մեկ ձայգով քարուն չի կար, մեկ ձայգով սիրոդոն չի կար, սեր չի կար անանք որ բավական աշխատանք կան օրիդև Երկուքը հետաքրքրական բաները սիկ Քրիստին տոնսիլ որ ինքնախապեյություն է բայց նաև որ social media-ի վրա գծրվի ալ ինքնախապեյությունն անտին ուրիշներուն ալ խապկանք կլա շատ անգամ մարդիկ իրարու գտիդեն նկարներուն գտիդեն որ իրենց բախտադեն ուրիշներուն նկարներով ալ իրենց հարաբերությունները կխախտվի իրենք ալ գուզեն ուրիշներուն բես լալ ուրիշներուն հասնել եւ այսպիսով ուրիշներուն ինքնախապեյությունը գլա ուրիշներուն ալ փորձանքի ջամփա իսկ բադվելի դուք խոսեցաք ասեք որ մեկ վալենտայնով կամ ծայգով կամ մեկ դոնով սերը չի դներ բայց գնալ սերմը վերստին դնի սերմը որ գար վտանգի մեջ է բայց որովհետև այս ժեստերը գնան գոր կամ քայլերը գարնվին գոր յետ գնալ բամը յետ վերստին դնի հիմա այսպես եմ Եթե մեկը իր ցերկը գդրած է, կամ շատ խոր բադրած է, մեկ բզիկ բանդեդով, մեկ բզիկ փակցնելիքով մը
չի բուժվիր այդ ցերկը պետք է երթա հիվանդանոց պետք է երթա բժշկիկով վիրա հադության ենթարկվի որբեսի այդ հարցը լուծվի ուրեմն եթե լուրջ հարաբերության հարցեր կան մեկ վալենտայնի ձայգով չի լուծվիր հիմա այսինքն շագեր որ ձայգը նվերը արտահայտությունները զանազանությունները կարևոր չեն շատ կարևոր են եւ պետք է լան այսինքն հարաբերությունը չոր խոսակցություն չէ ես քեզ գսիրեմ դու ինձ գսիրես ասով չի վերջանալ նույնիսկ եթե հարցեր կան բայց եւ այնպես շատ կարևոր է որ ասկանք որ այդ մեկ նվերով չեն կնար նույնիսկ եթե մեկ վարգանի համար խապենք դիմացինը հարցերը չենք լուծեր Շատ ուրախ եմ որ այսպիսի բաներ կրնանք խոսել որովհետև կրնալ ասոնք արդեն մարդոց ակնկալությունները կհստակացնեն եթե մեր ընկերներն կամ ագանտիներն մարդիկ կան որ գարձեն որ այս մեկ ծաղիկով կրնանք հարցեր լուծել հուսամ ասիգա իմաստալից կլա ագանտիներուն որ գիտնանք ինչ են ակնկալությունները Մինչ այդ ալին մույս կողմնագա որ շատ անգամ այսինքն շատ գեղեցիկ անգերձ շատ առողջ հարաբերության մեջ եկած նվերներ են անիալ այսինքն դերին է հիշել որ ակնկալություն չկա ոչ մեկ կողմէ բայց իրարու հանդեպ դոնին հարմարելու այդ սիրո արդահայտությունը գա ինչ որ քաչալերելի եւ քննահատելի է եւ բոլորս ալ գուրախանանք երբ որ վալենտայնի արիտով մեր սիրած անձերեն մեզի նվերներ գուկա ինչու ոչ այսինքն այդ բոլորը գուրախացնե այսինքն այնպես չէ որ միայն ժխտական բաժինը անդրադառնանք բարձրապես մենք ժխտականին անդրադարձանք որովհետեւ շատ իրականություններ գծածգվին այդ թիմագին դակ բայց անտին չմոռնանք որ միշտ անգերձը եւ քեղեցիկը եւ վեհնալ կան Երանելին ալգա Ուրեմն քիչ մտագավին եւս պիտի գետրոնանք ժխտագանի վրա քրիստին որպես հետո անցնենք թրագանին հաջորդ հարցումին մեջ գուզեմ ավելի գետրոնանանք աս հարաբերությունները որ գծախողին ինչու համար գծախողին ինչ են պայմանները որ կամ այդ քայլերը որ գարնեն զույգեր հարաբերության մեջ որ գնանք ասել որ եթե այսպես շարունակվի ազույգը պիտի չի հաջողի կամ պիտի ցախողի Իմ անձնական գարձիկովս ալին եւ ինչ որ դարիներու փորձառությամբ կտեսնենք մեր շրջաբադին մեջ ես համոզված եմ որ հաճող ամուսնության հաճող կորձի հաճող անց լալու շրջանագին մեջ առաջին նախաբայմանը նկարակիրն է Մարդուն նկարակիրն է որ գահաճողեցնե նույնիսկ ամուսնությունը ընտանիքը զավակ մեծնելը եւ նկարակիրն է որ գծախողեցնե ամուսնություններ ընդհանրապես չեն ցախողիր մեկ հարցով կամ ինչ գիտնամ մեկ թեփքով մեկ գրիվով մեկ անհասկացողությամբ ցախող ամուսնություններ ցախող հարաբերություններ երկար ժամանակի վրա գուդակված չարդահայտված, չխոսված, կամ երբ որ մեկը գխոսի եւ թիմացինը չուզեր հասկանալ, կամ երբ հարցը մեջտեղ գտրվի ամեն անգամ գրիվի գվերածվի, երբ ամեն անգամ ամեն մարդ իր անձնասիրությամբ ինքը ճիշտ է, թիմացինը սխալ է, երբ այս նկարակրային գեդերը կան հարաբերությունը չի գրնա շարունակվիլ եւ զույգը գրնա զարմանալ գսե ամա մեկ անգամ են ինչու եղավ ինձ մեկ անգամ են հարակեր մեկ անգամ են ցկելը երկար ժամանակի վրա հավանաբար մեկ կողմեն երկար համբերությամբ երկար ինչ գիտնամ նվիրումով զոհողությամբ թիմացած է մինչև որոշ ադենմը բայց դեռ գուկա այլևս որ մարդ չի թիմանար երկու կողմի բարակային այսպես է եւ դժբախտաբար հարցը հոն է որ մեկ կողմով չի լուծվիր եթե մեկ կողմը կիդագից է իր գիտեք գսենք emotional intelligence այդ սկացական խելացությունը մեկ կողմին եթե բավական բարձր է գրնա դարիներ կաշկշել բայց մինչև երբ այսինքն դերմը պիտի կա որ ամուսնությունը ընտանեկան կյանքի վրա պիտի աստե երբ որ մեկ կողմինը ամբողջությամբ անքի դագից է հետևաբար աստծո կողմի օրհնություն է երբ երկու կողմով այդ գիտակցությունը ունին եւ իրենց ամուսնությունը աստծո հավատքի վրա հիմնած են եւ ոչ թե սիրո վրա որովհետեւ սիրո սկացումները գուքան եւ ամենքս շատ լավ գիտենք որ ժամանակը վերջ գերտան այդ սերը ռոմանսը մնայուն չէ որ լման կյանքի ընթացքին կմնա բայց հասկացողությունն է եւ իրարու հանդեպ անգեղծությունն ու հարկանքն է եւ հարկանքին վրա շատ կգետրոնանանք որովհետեւ հարկանքն է որ գծնի սերը իրար հասկանալ երբ որ ես վարվիլ չեմ գիտեր իմ դիմացինիս հետ կնշանակի ամեն վարյան պիտի նեղացնեմ իրեն եւ երբ որ պիտի նեղացնեմ սերը ուր մնաց այլևս դերմը գարցայի գսեր որ սերը արտահայտություն չէ սերը առաքինությունն է Կորզաթրվող առաքինությունն է բադվելի Ես կխոյեմ որ հարցերեն մեկը մեր ընկերության մեջ սիրո սահմանումի գիտակցությունն է այսինքն ինչ է սերը
քիչ աջ Քրիստինը լավսավ սկացում սկացում գա սիրո մեջ անշուշտ կա բայց միայն սկացում չէ սկացումով գնա սկսիլ հատկապես երկսեր հարաբերության մասին երբ որ խոսենք ամուսնության մասին խոսենք բայց երբ որ ընդհանրապես սիրո մասին խոսենք հստակ պետք է լավ որ սերը որոշում է անցական որոշում է ես կորոշեմ սիրել հիմա թիմացին պայմանները կփոխվին վիճակները կփոխվին օրերը կփոխվին բայց որոշումը իմս է երբ որ սահմանումի մեջ այս հասկացողություն չի գա եւ ես սուպրային բանով եթե բիտկամ դեր Հիսուս կսե որ ամենամեծ բադվիրանը գարցեն դեր Հիսուսի ինչ է քու դեր ասված սիրես բոլոր սրդովդ հոգով ուժով դիվայլեն եւ քու ընկերդ սիրես քու անցիդ բես ուրեմն դերմը սերը թիմացինը նկատի առնելն է բայց անիկա ին որոշումս է ես պետք է դերմը գայնամ որոշել որ ես Բիդի սիրեմ գախյալ չէ թիմացին վիճակեն գախյալը ին վիճակես հիմա մարդ ենք մենք անշուշտ երբ որ թիմացինը անգիրտ կլա թիմացինը դեկեր խոսի ես կվիրավորվիմ բայց անոր մեջ ճիշտ անոր մեջ ես կխորին որ սիրելը իր ուժը գցնե երբ որ ես կորոշեմ սիրել անոր համար դեր Հիսուս կսե որ Փարիսիցներն այսինքն ամեն լավ մարդիկն այրենց ընկերները սիրել գիտեն բուն վարբերությունը թշնամին սիրելն է գսե ուրեմն դերմը երբ որ որոշում գլա այլևս սիրո արարգան իմ անցս չլար կամ իմ նսկացումս չլար սիրո արարգան թիմացի անցը գլա եւ իմ որոշումս գլա անոր մեջ Բիդի էսեի որ մենք այս անգամվա ավելին համար պատրաստված ադենից հերացայնեցինք մի քանի դեղեր եւ նայեցանք որ որքան է ամուսնալուծման percentage-ը դոգոսը մի քանի դեղեր տեսանք որ 25% ամուսնալուծման հարցեր դպրոցներում մեջ եւ ասանք անշուշտ ծևով մգաստեն աշակերտներում վրա Բիդի հարցնեի եւ բրբդած ադենս ասնույթի մասին նաեւ հանդիպեցա ատփարին որ ամուսնությունը կամ բսակվելը ուխտ է դուք բադվելի կորզածեցիք որոշում փարը բայց նաև որ մենք եկեղեցի մեջ կուքանք զույգ միասին աստծո հանդեպ ուխտ մգանեն դերևս հիմա այն ժամանակն է որ աստվածապանական նույնի մեջ մգվեն մեկ անգամ են նետվինք որովհետև այս բաժանումներու հարցը շատ մեծ վնաս կհասցնեն որ մեր հիմակվա սերունդի վրա հիմա արիթն է բադվելի ճիշտ ադեն է որ մտնենք աստվածապանական նույնին եւ խոսենք ասնույթի մասին Ես գուզեմ հետեւյալը ասել նախ երբ որ սի որոշում է միան չենք խոսիր որ անշուշտ ամուսնական հարաբերության մասին կամ երկսեր սերը ամեն դեղ է ընտանիքի մեջ է ծնող զավակ ծնող է թրացի է խանութբան է բարեկամ է ծանոթ է բոլորին հանդեպ սեր ունենալը որոշում է այսինքն այսօր թե ես փողոցի չա եւ խանութբանին հետ կխոսիմ ես սիրով վարվիլը իմ որոշումս է այո անանք որ ուխտ չէ հոն անգա որ իմ որոշումս է սիրելը հիմա ուխտի կապար անշուշտ աստվածաշնչական է աստված ուխտ կնե ժողովրդին հետ որ հավատարիմ բիտ մնա իր ժողովրդին եւ մինչեւ վերջ հավատարիմ կմնա աստված մարդն է որ կգդրե ուխտը բայց մեր քրիստոնեական հասկացության մեջ գետրոնական բաները մեկը այն է որ աստված սեր է գսե Հովանես Արաքյալ իր նամակի մեջ աստված սեր է գսե հիմա ասիկա ինչ կնշանակե Կերեցիկ օրինակներն մեկը հետևյալն է ուրեմն աստվածապան եւ եկեղեցու հայրերեն Թոմաս Ակվինես Ակվինացի Թոմաս գբացադրե թե ինչու աստված ստեղծեց դիեզերքը մարդը գսե որ աստված ոչ ցանցրացած էր անելիք մը կփնրեր որ ստեղծե ոչ հոգնած էր ոչ սպաում կփնրեր ոչ առանցին էր աստված ստեղծեց որովհետեւ իր բնույթը սեր է ինքը երբ որ գսիրե իր անցեն դուրս կուկա եւ գստեղծե ուրեմն աստված սեր է եւ մենք իր բատկերով ստեղծված ենք մենք չենք կնար ես հագետրոն լալ ուրեմն աստվածապանական դերես հիմքն է մենք աստծո պետք է նմանենք աստծո կնմանենք իր բատկերով ստեղծված ենք եւ դեր Հիսուս կուքա մեզ բերգելու մեր գործված վիճակեն վերադարձնելու այս պատկերը որ մենք աստծո պատկերով դանչված ենք սիրո ուխտի սիրո հարաբերության աստծո հետ եւ մեր նմաններուն հետ ուրիշներու հետ
Շնորհակալ եմ Բադվելի։ Հիմա ավելի գուզեմ տրագան գոմին վրա գետրոնանալ։ Խոսեցանք ինչ են այդ պայմանները, որ գծահողեցնեն հարաբերությունը, բայց նաև պետք է խոսենք այդ պայմաններում մասին, որ գհաջողեցնեն հարաբերությունը։ Ինչ են պայմանները հաջող հարաբերության։ Ուրեմն իմ կարծիքովս ամուսնությանն հաջող պայմանները հետևյալն են, որ առաջին հերթին անհատները գիտակցաբար գմոդենան ամուսնության, ընտանիք կազմել, որովհետև ամուսնության նպատակը ամեն մարդ ամուսնանալ առաջ գիտե ինչ է, ընտանիք կազմել է, իրարու հետ նույն երթիքին դակ ապրիլ եւ կյանքը, այսինքն շարունակել եւ զավակներ մեծնել, որոնք աբակային պիտի ըլլան հաջորդ սերունդը եւ իրենց կարգին ներդրումը պիտի ունենան ընկերության մեջ, արժեքները պահպանելու մեջ եւ այլն։ Հետևաբար, երբ անհատներ այդ գիտակցությամբ գմոդենան ամուսնության, ամուսնությունը, այսինքն պետք է որ հաջողի։ Իսկ երբ բարձրապես որովհետև իրար սիրեցին եւ այդ սիրո ըսկացումեն այդ գրքոտ վիճակեն դեպի ամուսնություն կացին եւ վերջը սկսավ հարցեր մեջտեղ ելնել առանց գիտակցություն ունենալու որ ամուսնությունը որքան աստծո գողմե հիմնված ասենք այդ ընտանեկան հաստատությունն է ուր զավակներ պիտի մեծնան զավակներ պիտի թաստիարակվին ինքնաբերաբար ամուսնությունը պիտի ցախողի եթե այդ գիտակցությունը չի գա որովհետեւ երբ որ ընտանիք կգազմվի եւ զավակներ գլան այլևս դուրս կելենք ես եւ տունեն եւ գլանք մենք երբ որ նոր սերունդ կթաստիարակվի գոր եւ այդ զավակներուն հոգեվիճակը որքան առողջ կմեծնան, որքան մտային խանգարումներ կունենան, որքան հարցեր կունենան, հոգեգան հարցեր կունենան, ամենը գախյալ է մեզ մե, այսինքն ծնողներեն։ Հետևաբար, եթե մենք այդ գիտակցությունը չունենք, որ ամուսնությունը այնտեղն է, որ մենք մարդ պիտի գերդենք, կնշանակե որ մենք ամեն մեկ բզդիկ բանին գրնանք չղայնանալ, գրնանք բորալ, գրնանք իրար այբանել, իրարու քեշ խոսքեր ասել, նեղվիլ, ցկել երթալ եւ այդ բոլորը մենք գիտենք ինչպես կաստեն մանուկներուն վրա, ինչպես հոգեգան խանգարումներու թռներ կփանան, թե անհատներուն, զույգերուն, թե ալ զավակներուն։ Ինչ գիտնա մեկը depression ունեցավ, մույսը ասհարցը ունեցավ, մույսը չղային թեղեր գարնե, լավ այդ բոլորը գլան, որովհետեւ գիտակցությունը չի գա որ այս դունը խաղաղ պիտի բահվի։ Եթե մենք կուզենք առողջ զավակներ մեծնել, մեր հարցերը գրնանք լուծել իրարու հետ խոսելով, չեմ գիտեր պայմանավորվելով, բայց ոչ թե զավակներու հաշվույն, իրենց արժևը նվազագույն գիտակցությունը չունենալ եւ իրարու անարգել, իրարու քեշ խոսքեր ասել, իրարու սխալները իրարու երեսին ասենք զարնել, հետեւաբար երբ որ այդ գիտակցությունը չի գա, ինքնաբերաբար ասենք ամուսնական կյանքը պիտի ցախողի, իսկ երբ այդ գիտակցությունը գա, ինքնաբերաբար պիտի հաջողի։ Բայց դու Քրիստինը սկսար ամուսնութենեն։ Սկսար եւ ասիր որ բոլորս գիտենք որ ամբոր պիտի ամուսնան կամ բսակվի, գիտագից է որ ընտանիք պիտի գազմե եւ այլն եւ այլն։ Բայց կան զույգեր որ գնալալ ադի չլա իրենց համար բսակվելու նպատակը։ Կան որոնք որ այսօր գնան ելնել ասել որ օքեյ մենք պիտի բսակվենք, բայց օրինակի համար մեկը ասել որ ես չեմ ուզեր զավակ ունենալ, մինչեւ որոշ տարիներ եւ այլն եւ այլն։ So գնալալ գիտակցությունը ոչ թե միայն որ բսակվելու գելնեն, թերևս հոնգե պետք չէ սկսի գիտակցության բաժինը, թերևս ավելի սկիզբեն պետք է սկսի գիտակցությունը եւ այն եւ որ pre-marriage, այսինքն բսակվել է առաջ at հարաբերության մեջ որ գլանք կընկերանանք կնշանվին եւ այլն հոնդեղ է որ պետք է մի քանի բաներ խոսվին կարևոր նույնիսկ խոսվին հստականան եւ ատկեց յետք է որ թերևս ամուսնության քայլի հասնին թերևս որ ամուսնության հասած են ատկեց յետք թերևս ուշ է եւ այո այսինքն ճիշտ այդեր ասածս ալին որ գիտակցությամբ եթե եկած են այսինքն իսկ գիտակցությունը նկարակրի հետ գուկա այսինքն բզդիկ դարիքեն հետը գմեցնա եւ անհատը երբ որ հասավ այդ բահը որ պիտի զադե իր կյանքի ընկերը պիտի ընտանիք կազմե որոշում է ադիգա իսկ երբ ես այդ բոլորի մասին փնավ մտածած չեմ բարձրապես թիմացս մեկը ելավ սիրեցիր եւ արակը բսակ որոշեցինք եւ դժբախտաբար ներկա օրերուն բսակի հիմնական բաժինը social media-ի վրա որքան բսակի օրը քեղեցիկ պիտի ելեն ադով մտահոգված ենք վիդեոն որքան աղվոր պիտի ելնե նկարները որքան քեղեցիկ post պիտի ելան save the date-ը չեմ գիտեր ինչ գիտես անգերձորեն մարդիկ կա որ իրենց համար բսակը ադե այո ad save the date վիդեոն տները մադանին ինչպես կանցնե գոր ադիգա ամեն մարդ պիտի դեսնե հակուստը պիտի հակնի ինչպես պիտի իջնե ինչ երկով պիտի բարեն
շատերուն համար բսագի արարողությունը հոնգը վերջանա, այսինքն յետևի խրախճանքեն վերջ, անգե անտինը մտածած չեն լար։ Այո։ Եվ հոն է որ հարցերը գսկսի, երբ հաջորդ արդունգարտնան ամեն մեկը դարբեր բնավորություններով, դարբեր համոզումներով, դարբեր արժեքներով եւ չեն համաձայն։ Եվ միշտ միասին։ Բադվելի։ Այո։ Ես շատ համաձայն եմ ձեր ասածուն, նույն չի գրկնեմ նույն բաները։ Միան բզդիկ բամը հիշեցնեմ որ թրագան բաներում վրա Այո, այո։ գետրոնանք։ Դի հարցել ես հիմա թրագանները որ գետրոնանանք։ Ես թրագան, այսին ես այս բոլոր սվածում մեջ երկու բան դերևս դարբեր ծևով տնեմ։ Մեկը դա այն որ ես կխոյեմ որ այս եթե ամուսնության բսակի եւ ամուսնության նյութի մասին խոսենք, կխոյեմ որ շատ գանուխ տարիք են պետք է սկսի դասարակությունը։ Քանի որ սկզբունքները հոն գարմադանան մեգում մեջ։ Այսինքն մեր դպրոցները, մեր ընկերային հաստատությունները շատ կարևոր թեր ունին մեր բադայներուն առաջնորդելու, սկզբունքները բացատրելու, ուղղելու, իրենց հարցնելու, քանի որ այսօր հոսանքը այնքան զորավոր է աշխարհի մեջ, որ մենք նվազագույնը գտենք որ բադայներ սկսին կայր հոն է որ սկսին երազել, չէ՞։ Առաջին անգամ ցերկի կբրնեն սկացումները գարտնան եւ գերազեն ամուսնության մասին ընդանք կազմեն լավ։ Հոն է որ նաեւ այս մեկը պետք է լա։ Երկրորդ բանը որ գուզեմ շեշտել այն է որ զույգեր որոնք կովկովի կան ես ունիմ ասել բավական նախապատրաստական աշխատանքներում մասին, բայց զույգեր որոնք կովկովի կան ամենակարևոր բաները մեկը որ պետք է հիշեն այն է որ իրենց բսագի թվականը իրենց ամուսնական կյանքի ամենաբարձր կակատը չէ, կակատնագետը չէ։ Սկիզբն։ Անիգա հանկրվան մնե անգե յետք նոր կակատներ կան որ պետք է նվաճեն նոր հանկրվաններ կա որոնց պետք է անցին եւ պետք է տեսնեն որ ասոնք իրապես քեղեցիկ են օրինակ նախքան ամուսնանալը նախքան բսակվիլը զույգ միասին դուրս գելեն ժամանակ կանցնեն սուրճ խմելու գերտան ուտելու գերտան եւ այն հավաքույթներու գերտան իրար հետ ժամանակ կանցեն հանգարց բսակվել են այդ կայմարտ սպաղ է լավ այսօր եթե մեկը իր կորձը դիսկսի իր կորձին համար invest կնե դրամ գծախսե ժամանակ գծախսե ուժ գվատնե դրամատուրգություն երևակայություն գտնե որբեսի կորձը հաջողցնե որքան ավելի իր ընտանեկան կյանքը ուրեմն հոն հանգարց գտեսնենք որ բսակ եղավ ամեն բան գսկսի տեբի ծոր իջնել գարձես վերջացինք մեր բարդականությունը երինք եւ այլևս ուրիշ մինչ այդ հոգեբաններ շատ հստակ կսեն որ ամենե ուրախ եւ ամենե հաջելի դարիներ ամուսնական կյանքի մեջ շատ ավելի ուշ դարիներն են երբ զույգը իրար հետ ժամանակ կանցնեն իրար ավելի լավ գճանչան սիրել գսորվին համբերել գսորվին եւ այլն ուրեմն ասիկ դժվարանա բադվելի որ մանավանդ մանուկ մծնի ընտանիքի մեջ եւ հիմա գիտենք ընդհանրապես թե այրը եւ թեգինը գաշխադին ընդհանրապես մեր ընտանիքներում մեջ սո կորձը գա դբրոցը գա դամ պատասխանությունները կան եւ մանուկները կան աս վիճակի մեջ քիչ մը բսագեն առաջ at վիճակը ապրիլը քիչ մը դժվարանա եւ շատ անգամ գնալ զույգեր խիղճի խայտ կունենան արդյոք պետք է մեր զավակը մեկ կողմ տնենք եւ մենք մեզի ժամանակ տանք ըստ ցեզի կամ ըստ հոգեբաններուն առողջ այդ բանը անել ամենակարևոր նվերը որ զավակներուն գնա մեկը դալ իր գողագիցը սիրելն է այսինքն զավակը վերջարության բիթիդե բիդեսն որ իմ հայրս իմ մորս իրապես կսիրե իմ մայրս իմ հորս իրապես կսիրե ասիկա մեծակույն նվերն է որ զնող իր զավակին գնադալ եւ անգա անսասիրություն չէ անշու ժամանակ բիդաս զավակին ժամանակ բիդաս գողագիցի բայց գողագիցը բիթիշե որ իր գողագիցը ամուսինը ավելի կարևոր է քան զավակը ասիկա չեմ ասել որ ժամանակ որքան ժամանակ զավակիդ կուդաս որքան ոչ բայց մտքի գեցվածքի հարցի ասիկա այս իմ գողագիցս է ես եւ ինքը մեկ ենք եթե մենք մեկ չլանք արդեն զավակները կանտեցինք արդեն ընտանիքը կանտեցինք ուրեմն այդ իմաստով ավելի կարևոր է եւ հոն շատ լուրջ աշխատանք կա ասալ օրինակ կտարնա զավակներուն հետո վերջացին որ իրենք ինչպես հարաբերություններ պիտի ունենան եւ շինեն ուրեմն մենք պիտի հանցնենք մեր վերջին հարցումին, որ գսե ինչ է եկեղեցին բարդականությունը կամ թերը օգնելու զույգին հաջող հարաբերություն ունենալու։ Ինչպես որ քիչ աճեցինք նոր եմ պիտի նախապատրաստական աշխատանքը շատ կարևոր է։ Ինչ կլա այդ նախապատրաստական աշխատանքի մեջ։
Ես կխորհեմ, որ ամենակարևոր բանը մեկը ան է, որ եկեղեցին հիմա մենք ավետարանական եկեղեցու մեջ այնքան բսակ չունենք, որքան ինտերես առաքելական կամ կաթողիկ եկեղեցու մեջ, բայց եկեղեցին պետք է գարենա հարթակը ստեղծել, փեմը ստեղծել, ուր այս զույգը պիտի նստին եւ պիտի խոսին զանազան նյութերու մասին իրար հետ։ Քան ճշմարտաբար նոր են գսեմ նախա ամուսնական ժամանակաշրջանը շատ ռոմանտիկ է եւ շեշը թերևս սիրոդոնին պես նվերին, ծաղիկին, դունը, աթորը, սեղանը, սառնանը, ինչ կնեցինք, ուր կնեցինք, ինչպես կնեցինք, այս է հիմնական նյութը։ Գարձես, եթե այս բոլորը ունենանք, ուրախ ամուսնություն ունեցանք։ Եկեղեցին բարդականությունը այն է, որ այս զույգին փերը նույնիսկ Երանի նախքան բսակի թվական որոշվիլը, նախքան սրահ վարձվիլը, նախքան այս կամ այն, եւ ասե որ պետք է միասին խոսիկ օրինակ անգալություններու մասին։ Ինչ է ծեր անգալությունները կյանքի մասին, դրամի մասին, ով դրամը պիտի բահե, ինչպես պիտի ծախսվի, ով պիտի նորինե դունի մեջ, կորձերու բաժանումի մասին, սերային հարաբերության մասին, զավակ մեծնելու մասին, որ մեկ տարին զավակ կունենանք, ինչպես այս բոլոր նյութերը պետք է եկեղեցին կամ հովիվը կամ ընկերային ծառայողի եկեղեցին մեջ ով որ է, պետք է օգնի զույգին, որ այս նյութերի մասին խոսակցին իրար հետ։ Եվ խոսակցին, եւ եթե պետք է վիճապանին, բայց հոն սորվին այդ հարցերը լուծել նախքան հասնին այդ մեծ օրվան։ Ինչու գսեմ։ Քանի որ եթե իրավես լուրջ հարց մգա, եթե օրինակ մարդը ասե որ ես քեզ շատ կսեմ, բայց դրամը ես միան գարավարեմ, դու իրավունք չունես սպամասը, նույնիսկ եթե դու ես շահողը։ Լուրջ հարց կա։ Եվ պետք է այս ամուսնական հարց, կամ եթե փարգության հարցեր կան, եթե մեկը փարգացոտ է շատ, եւ անդադար գփարգանա, կնշանակի որ աբակային հասկա շատ ավելի քեշ պիտելա, եւ ուրեմն գանխելը այս բոլորը գանխելը շատ կարեւոր է։ Եկեցին դեր այն է որ նախքան բսակը, նախքան վերջնական որոշումը։ Եվ մինչև վերջին օրը արիտ ունի մեկը ասելու որ շատ լավ անցեր էինք երկուսը, բայց իրար հարմար չենք։ Դերս երկուսն իրապես ընկեր մարդիկ են, բայց իրար հետ պետք է ապրին այս մարդիկը։ Ես շատ մարդ գիտեմ, որ շատ լավ է, բայց պայման չէ որ իմ գոհագիցս լա։ Անանք որ այս նյութերը շատ գանող պետք է սկսին խոսվել։ Շատ շնորհակալ եմ Պատվելի, ինչպես քիչ առաջ ասի, Երանի ավելի ժամանակ ունենք ավելի խորունկ մտնելու համար, բայց հիմա բաժինն է, որ դուք նայեք ձեր կամերաներուն եւ ձեր սերդի խոսքը ուղեք ժողովրդին։ Իմ ախտանքս է, որ սիրո դոնը, երբ ամեն տարի գդոմվի, իսկական սիրո դոն լա 365 օրերու վրա բաժնված, բայց մեկ օրվա մեջ քիչ ավելի գեղեցիկ եւ ավելի յուրահատուկ ձևով արտահայտված։ Յուրաքանչյուր ընտանիք թող ունենա խաղաղություն, թող ապրին խաղաղ երթիկի տակ, որովհետեւ իսկապես այդ խաղաղ երթիկն է, որ առողջ զավակներ մեջտեղ պիտի բերե, առողջ սերունդ մեջտեղ պիտի բերե, եւ կոնե մենք որպես հայ ժողովուրդ առաջ ինչպես որ Ալինը գսեր ամուսնալուծումներու թիվը այնքան մեծ են կնշանակի այնքան մտաբես խանգարված նոր սերունդ մեջտեղ պիտի կա ուզենք կամ չուզենք ընդունենք կամ ոչ հետեւաբար որքան մենք յուրաքանչյուրս մեր անձնասիրութենեն դուրս ելենք մտածենք ընտանեկան խաղաղության մասին մտածենք որ Աստված այս ընտանիքը հիմնեց նպատակի համար որբեսի նոր սերունդ մեջտեղ կա Աստծո վախով մեջտեղ եկող ընտանիք կազմվի եթե գրցանք ասկայնը մտածել իրարու հարգել անձնասիրությունը մեկ կողմ դնել կգարձեմ որ բոլորս ալ գրնանք խաղաղ առողջ ընտանիքներ ունենալ եւ սիրո դոնը շատ ավելի անգեղծությամբ եւ գեղեցկությամբ դոնել։ Սիրո դոնի արդյով ես կուզեմ ասել որ սերը գույր չէ։ Մարդիկ հավատան որ սերը գույր պետք է լա, որբեսի մարդիկ համերաշխավորին, բայց սերը գույր չէ։ Սերը ընդհանրակը ամեն բան կտեսնե, թե լավը, թե քեշը, թե դիմացինին մեջինը եւ թե իր մեջինը։ Եվ բոլոր դեսնելով գսորվի համբերել գսորվի խոսիլ, գսորվի հաշտություն հաստատել եւ բոլոր դեսնելեն իդ սերն է որ գծածգե մեզ եւ գբահե մեզ ինչպես Պետրոս Արաքյալ գսե սերը մեղքերու բազմությունը գծածգե ոչ է որ մեղքին աչք կխփե ոչ է որ մեղքը գնտունի բայց սերն է որ գոկնե որ նույնիսկ մեր մեղքերու մեջ մեր դգարություններու մեջ մեր սխալներու մեջ մենք կանանք ոտքի գնալ եւ դիմացինը բարձրացնել աստծո սիրով
գմախտեմ գեղեցիկ սիրո դոներ, օրեր բոլորին համար, մեր հայ ժողովրդին եւ մեր եկեղեցիներու մեջ։ Շնորհակալ ենք Բադվելի եւ Քրիստին ծեր ներկայության համար եւ ծեր քաղաքարներուն համար եւ ծեր ոչ թե քաղաքարներուն համար դուք խոսեք ծեր ցանկի փորձառություններն շնորհակալ եմ ծեր ներկայության համար սիրելիներ մենք խոսեցանք սիրո մասին նաեւ խոսեցանք ամուսնության մասին Սիրելը եւ անձնասեր չլալը ամեն հարաբերության մեջ կարեւոր է։ Խոսեցանք մենք զույգերու մասին շատ, ընտանիքներ եւ զավակներու մասին, բայց նաեւ սիրո արտահայտությունը կրնանք անել թերևս ասիկա քիչ մի կլիշե է, բայց մեր ընտանիքի անդամներուն հետ։ Ովևէ մեկ հարաբերության մեջ։ Բայց հիմա ես մասնավորապես կուզեմ կենտրոնանալ անոնց համար, որ զույգված չեն, սիրո հարաբերության մեջ չեն, single են, single-ներուն կուզեմ գոչմ օղել հիմա։ Բողոս Արաքյալ Գորոնթացի քիրքի մեջ նամակի մեջ գողե գսե որ ոչ ամուսնությունը ինքնին ոչ ալ single լալը ինքնին մեգերն է մեգը մյուսեն լավ չէ գսե ան որ ուր է իր վիճակի մեջ թո աշխատի դիրոջը парք դալու համար եւ գկնահատես անձույքները կամ single-ները գսե որ դուք ավելի ժամանակ ունիք աստծո դրամատրելու համար so ան որ այսօր single է քեզ տող չսկա բոլորինս happy valentines բայց ոչ at valentine-ը որ աշխարհը գտոնե բայց at սերը որ աստված մեզի գուտա at սիրով ծեր բոլորին կյանքերը օրնվին մենք քան անգամ կտեսնվենք ուրիշ նույթով եւ ուրիշ արիթով ցտեսություն